կայացավ 83-րդ Golden Globe մրցանակաբաշխությունը եւ այդ կապակցությամբ մենք այսօր հավաքվել ենք այստեղ քննարկելու արդյունքները եւ հրավիրել ենք կրկին մեր լավ ընկեր Էդգար Մարկոսյանին։ Ողջույններս։ Բարև ձեզ Էդգար։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հիանալի։ Այդքան է։ Թվում է թե մնացածը ընթացքում։ Մնացածը ընթացքում։ Այո, մեր շատ լուրջ ընկեր Էդգար Մարկոսյանն է։ Այո, այսօր սուրճ ունենք նաև, իսկ դու հադուել։ Ես էլ ունեմ։ Խմեմ։ Թվում է թե շատ սյուրպրայզներ չունենք։ Խմեմ ու սկսենք, հա։ Եվ էլի պատմենք, հա, ոնց ենք անելու, համարյա նույն ձև ոնց որ նախորդներ, ուղղակի նախորդ անգամ չունեինք հաղթողներին, այս անգամ ունենք հաղթողներին, եւ նույն սկզբունքով ես կպատմեմ ու կասեմ, հա, ովքեր էին նոմինանտները եւ ով է հաղթել ու փորձենք ինչ-որ քննարկում իրականացնել դրա շուրջ։ Մեծ հաճույքով։ Գնացինք։ Դե առաջին, հա, ամենաառաջին նոմինացիան է, դա Best Motion Picture Drama, լավագույն ֆիլմ դրամա։ Նոմինանտներն էին Frankenstein, It Was Just an Accident, The Secret Agent, Sentimental Value եւ Sinners, եւ հաղթող ճանաչվեց դեռ չտեսնված, բայց բոլորի կողմից սիրված Համնետը։ Զգում ենք էլի։ Հա։ Սպասում ենք։ Թվում է առաջին թողեցիկը։ Հա։ Մոտեցումը հայտնի այս հարցի վերաբերյալ։ Մոտեցումը այն է, որ իրականում երևի ամենամեծ այդ սուրպրիզներ կոնկրետ ինձ համար, որովհետև ստեղ մենք անցած հաղորդմանն էլ ակնկալում էինք Sinners-ի հաղթանակը, որովհետև թվում է թե այսպես ամեն ինչ մինչև այս Golden Globe-ի հաղթողի հայտնելու պահը գնում է նրան, որ ստեղ Sinners-ն է լինելու։ Համնետի համար շատ ուրախ ենք իհարկե Chloe Zhao'i նախորդ ֆիլմերը եւ դերասանական կազմը եւ ամեն ինչը հաշվի առնելով, ինչպես նաեւ թե ռևյուները, թե ինչ ենք լսել ֆիլմի մասին, բայց իրոք հետաքրքիր է, որովհետեւ դե շատ են ասում, որ Golden Globe-ի հաղթող ֆիլմերին դեռ շատ լուրջ պետք չի վերաբերվել, օրինակ հաշվի առնելով Էմիլիա Պերեսին։ Նույնի хотя бы կոմեդիա է իբր։ Չէ, դե նկատի ունեմ, որ Դե բայց նոմինացիաների մեջ կարող պայքարում էր միջև ինչ-որ պահը։ Հա, միջև ռեյտինգը 5 բառ։ Չէ, ասեմ որ վատ իմ համար վատ ֆիլմ չէ։ Չէ, նկատի ունեմ, ասում եմ, որ այսպես overreact պետք չի անել, բայց սա կոնկրետ չափանիշ է, այսինքն մի տեղ, որտեղ որ մի նոմինացիան, որտեղ որ կար Sinners-ը, նրան հստակ անցավ Համնետը, եւ սա շատերի կարծիքով, մեդիայի կարծիքով արդեն ոնց որ փոխում է այսպես իերարխիան։ Առաջին տեղում հեսա արդեն կասենք, որ One Battle After Another-ն է իհարկե, խոսքը արդեն մյուս մրցանակաբաշխությունների մասն է, որտեղ նրանք լինելու են նույն անվանակարգում, ու երկրորդը արդեն թվում է թե այսպես Համնետը շատ արագ շրջանցեց Sinners-ին, էլ եմ ասում, այստեղ overreact պետք չի անել, որովհետև սա Golden Globe-ը տարբերում, բայց հստակ տեսնում ենք, նույն անվանակարգում Համնետը հաղթեց, շատ ուրախ ենք այստեղ Chloe Zhao'i եւ թիմի համար։ Ես էլ եմ ուրախ իրականում, որովհետև սպասելիքներ ունենք, որ Համնետը միգուցե 21-րդ դարի լավագույն ֆիլմերից մեկն է, տենց բաներ ենք լսել այս ֆիլմի մասին։ Էրլիխն է, Էրլիխը եւ Լիկը այլ մարդիկ։ Ու այստեղ ինչ կա, նու այս ամեն ինչում փոփոխություն կարա մտցնի BAFTA-ն, ինձ թվում է, բայց BAFTA-ն լինելով բրիտանական մրցանակաբաշխություն, թվում է թե նույնիսկ այնտեղ կարող է Համնետը ամբողջը հաղթի, նույնիսկ One Battle After Another-ը չհաղթի, այնպես որ Sinners-ը թվում է թե պրալյոցի է դառնում այս պարագայում։ Դե ինձ թվում է Sinners-ը ամեն դեպքում հենց հաղթող որպես ոչ թե այս նոմինացիայում, օրինակ Օսկարների, դե գուցե, տարվա սկզբին ասում էին have we seen the best picture of the year, բայց դե տարվա սկզբին չկար օրինակ One Battle After Another։ Բայց չէ, մինչև հիմա էլ գնում էր թե արդեն, բայց արդեն տխուր է։ Դե օրինակ օդերով անցյալ անգամ որ ասում էինք, նու հիմա մի քիչ ուրիշ է լինելու, որովհետև այդ ընթացքում միջով մենք նկարել ենք փոխվել է, բայց օդերը պահպանվել են։ Հիմա նայում եմ, իրոք Sinners-ին 70% հաղթանակ էին տալիս զուտ օդերով, բայց հաղթեց փաստացի։ Դե, հա, մենք էլ անցած անգամ նշեցինք, որ Sinners-ն է այստեղ ամենահավանական ախորը, երկրորդ տեղ Համնետը, բայց հենց այդպես էր, ոչ թե հավասար էր կամ տենց հավասար են գնում, այլ ակնհայտ առաջին ու երկրորդ տեղ կար, ու սա ակնհայտ, այսպես, եթե մրցանակաբաշխությունը նայել եք,
Այսպես բավականին սուրպրիզ էր բոլորի համար, որովհետև բոլորը բնականաբար սպասում էին Ջեսի ամբողջ Բաքլիի երեկո հաղթանակը։ բանով գնում էր տենց ու վերջում Վերջում այսպես զարմանալի սուրպրիզ, ինչև է։ Տենց իստում այն շոկ սյուրպրիզներից չէր, էլի ինքը որ տենց պայտակը նենց ֆիլմ կարա հաղթի, որ վայ էս ինչ է։ Հա, այս ոնց է։ Այսինքն Համլետը կարար հաղթել, բայց քնթենդեր էր։ վիճակն էր, կարծում եմ Ու ամեն դեպքում ինքը կոնտեստի մեջ էր ուրիշ ֆիլմերի հետ, այսինքն, չգիտեմ, Sinner Sentimental Value, չգիտեմ, ուզում եմ միանգամից անցնենք հաջորդ կատեգորիային ու կակրաս այստեղ կքննարկենք, որ իրար հետ չեն պայքարել երկու գլխավոր այս բային թվացող ֆիլմերը Best Motion Picture Musical or Comedy լավագույն հա ֆիլմ musical կամ comedy նոմինանտներն էին Blue Moon, Bugonia, Marty Supreme, No Other Choice, Nouvelle Vague, Noveval-նա մի խոսքով եւ Նորալիկ եւ հաղթողը արդյունքում երևի ոչ զարմանալիորեն One Battle After Another-ն էր ամենաակնհայտ բաներից մեկն էր այս մրցանակը։ Ամենահեշտ prediction-ներից ամենայն հավանականացած։ Ոչ ինչ որ նույնիսկ եթե ինչ որ գիտակ չլնես եւ այլն բան արդեն այնքան էին բոլոր տեղերն ասել որ One Battle-ն հաղթելու որ չգիտեմ ինչ պետք գիտեք հնարավոր է Bugonia-ն է որ չէ Marty Supreme Դրան գումարած արդեն հենց մրցանակաբաշխության ժամանակ երբ որ սցենարը տվեցին Paul Thomas Anderson-ի բարձր որ այսպես շարունակվել է որտեղ ռեժիսորի մասով մենք անցած անգամ էլ խոսեցինք որ ուղղակի ծիծաղալու կլինի որ հազիվ շանս ունի Paul Thomas Anderson-ը հաղթելու նախորդ այդ չգիտեմ այնտեղ 8-10 նոմինացիայից հետո ու չհաղթի այդպես էլ տեղ ունեցավ չէ այստեղ իրականում տենց էր ու թվում է թե հենց Best Comedy Musical այս տեսակի մեջ արդեն կարող անդեղ հիմա մենք քննարկենք ռեժիսորը եւ այլն որը կգա հետագայում այստեղ թվում է թե հարց չկար բոլորս ուրախ ենք մեր ամենասիրած ռեժիսորներից մեկի ֆիլմի հաղթանակի համար այո համաձայն եմ ես մի հատ նկատառում ունեմ որ կոնկուրենցիայի տեսանկյունից ինձ թվում է Marty Supreme-ը որ գա կինոթատրոններ ու շատ մարդ իրան արդեն նայեն ինձ թվում է բավական մասսական ֆիլմ կարող լինի որտեվ все-таки սպորտ դրամա է հենց որ գա հələ կարող է լիքը բան արդեն կա եթե չեմ սխալվում առաջին weekend-ում նա ավելի շատ գումար է վաստակել քան One Battle արդեն ինքը կա բա մեր մոտ քիչ եմ չէ մեր մոտ չէ ամերիկայում որ գնացել է հենց եթե չեմ սխալվում 3 տենց բան կարդացի որ առաջի weekend-ին ավելի շատ է վաստակել քան One Battle-ը իր առաջի weekend-ին ու իրականում One Battle-ը նշել է որ ամերիկայում sense շատ դե ամեն դեպքում մարդիկ ավելի հեշտ գնում են սպորտային դրամայի sense tenence քան թե в принципе միջև կինո գնալը անհասկանալի է դու ինչ ես գնում նայել միած sense բախ կար թվում է թե ինչ էլ լինի Marty Supreme մեկը Oscar-ի կամ BAFTA-ի Best Picture չի հաղթելու բայց այստեղ Best Musical or Comedy հնարավոր է լինի բայց ուղղակի բախտը չբերեց արդեն եղել է Golden Globe-ը էլ չի հասցնի այդ շատ կինոթատրոնային բանը անցնել էլի հենց ինչ որ ենթադրություն ունեմ միգուցե այստեղ կարող է էլի ինչ որ բան լիներ տային էլի չգիտեմ դե hype-ի շուրջ օրինակ ես շատ վստահ չեմ որ տենց միանշանակ կարել մի քիչ ինտրիգա մտցնենք էլի որ տենց միանշանակ կարելի է դուրս գցել հա երևի մեկը պայքարային երկուսի մեջ է լինելու բայց ով գիտի ինձ թվում է օրինակ իմ դուրը ես սպորտ դրամաներ շատ եմ միանշանակ իմ դուրն էլ չնայած ծիմծի շալամեին ինձ թվում է շատ դուր կգա դե Bob Dylan ոնց էր I'm not չէ Complete Unknown հա դա օրինակ ես այդ ֆիլմից հետո в принципе շալամեին սկսեցի ընդունել ու Bob Dylan սկսեցի սիրել հա նենց որ դե սպասումներով շնորհավորում ենք Paul Thomas Anderson-ին կամ One Battle After Another-ը ամենից շնորհավորելու ենթակա է եւ Hamlet-ը եւ One Battle After Louis Javin էլ շնորհավորել հա մոռացա շնորհավորել ուզում եի շնորհավորել հա ես տեսա Spielberg-ի հաղթանակը շատ հաճելի էր բեմում կանգնած էր դու պատմեցիր ոնց ա եղել Sam Mendes-ը զանգել է Spielberg-ին Sam Mendes-ը ուղարկել է Spielberg-ին այդ գիրքը հենց Hamlet-ը Maggie O'Farrell-ի ու ասել է որ թվում է թե սա էկրանիզացիայի կարիքն ունի Spielberg-ը արդեն սկսել բռնել է թե ում կարա հա մի հատ making գիտեմ որ Oscar տարավ դե հասկանալով հետո Eternals նկարեց պատմության խորությունը ու պատմության այսպես էկրանիզացիայի ներբությունը որոշել է Chloe Zhao-ին հրավիրի ով շատ զարմացած էր իրանց հաղթանակից այդ ինչ էր վիճակը չէ դե զարմացած էր որովհետեւ Sinners-ին պետք է Դե շնորհավորում ենք բոլորին ու շնորհավորանքներով լի անցնում ենք հաջորդ նոմինացիային դա Best Motion Picture Animated լավագույն մուլտֆիլմ հայ եւ սենց ասենք
նու ֆիլմերն էին Arco, Demon Slayer, դու անունը գիտես նորմալ, Elio, Little Amelie or the Character of Rain եւ Zootopia 2, Էլի ես ասել եմ որ կհասնեմ արձակուրդներին նայեմ ոչինչ չնայեցի բացի Zootopia 2-ից եւ հաղթողներ K-pop Demon Hunters-ը։ Այս այն բաներից է որ ես sense չգիտեմ մեդիկը չեմ նայել երևի Demon Hunters-ը ընդհանրապես համաձայն չեմ էլի այն ժամանակ Zootopia 2-ը դեռ չէինք նայել Միշելով ասենք համեմատելու չեն իրական Zootopia 2-ը շատ ավելի լավն է այսպես ասած նու լրջության սյուժեի տեսանկյունից ֆիլմ որ նայում ես շատ հավեսն է շատ էլի նույն բանի մեջ շատ այդ նույն ձևի գնում է ու շատ հաճելի շատ գեղեցիկ այդ ամեն էլի այդ կենթանիների բնության եւ այլ թեմաները մեջը ֆրֆրալով իսկ K-pop-ը հա ինքն ինչ-որ մարդկանց առանձնահատուկ լինելու եւ այլնի մասին է, բայց դե ես քանի որ իմ սուբյեկտիվ մոտեցումն եմ ասում, ոչ իմ սիրած տեսակի մեջ, այսպես ասած։ Իմ կողմից ավելացնեմ, որ Critics' Choice մրցանակաբաշխությունը նույնպես K-pop Demon Hunters-ին է բաժին հասել հաղթանակը ու այս կոմբինացիան թվում է թե արդեն ոնց որ Օսկարի այսպես լավ predictor է, էլի որ Կարանք ասենք որ K-pop Demon Hunters-ը այսպես միանշանակ ֆավորիտ է, այդ աղջիկն էլ հելնում է ամեն բանից հետո լացում է բեմի վրա ոբշե։ Դե ինձ թվում է ամեն դեպքում նախ անիմացիան մի քիչ ուրիշ է, անիմեյոտա, չէ, եթե ճիշտ եմ։ Չէ, 3D-յոտա, հա։ Ոնց որ ես եմ հասկանում։ Նու ես չեմ նայել իրան, ինձ թվում է անիմացիան մի քիչ ուրիշ։ Ջոգիր։ Հա։ Այդ տեսանք, այ ասենք այն բանը Կիմիցունոյայի բան, էնի անիմե է այդ մանգայի, բայց էսի չէ ամեն դեպքում։ Հասկացա։ Նու ես քանի որ չեմ նայի, ընդհանրեցի կարող է այդտեղ էր, բայց դե ինքը հենց դուրս էր եկել, արդեն պլյուս-մինուս ասում էին որ համ Օսկար, в смысле, համ լավագույն մուլտֆիլմն ա տանալու, համ լավագույն երգն ա տանելու, ինչին մենք դեռ կանրադառնանք, ու սենց սահուն կերպով անցնենք հաջորդ նոմինացիային Best Motion Picture Non-English Language։ Հրաշալի տարի է այս տեսանկյունից, սա ֆիլմերը լավն են։ Նոմինանտներն էին It Was Just an Accident, Ֆրանսիա։ No Other Choice, Հարավային Կորեա, Sentimental Value Նորվեգիա, Sirat Իսպանիա, The Voice of Hindrijab Թունիս եւ հաղթեց The Secret Agent-ը բրազիլական Չնայած ես եւ մենք երկրպագում էինք ամենայն հականցում ուրիշ ֆիլմի, բայց հաղթեց ինչպես Էդգարն էր ասում։ Ահա, ես ինչպես էր ասում, լավ։ Ես ասում որ քանի որ Golden Globe-ին շատ բրազիլացի մասնակիցներ ունի այդ արդեն 2 տարի է։ Հա, արդեն 2 տարի է անցած տարվա I'm still here։ Fernando Torres-ի հաղթանակը մեզ հուշեց, որ այստեղ էլ կարող է լինի սուրպրիզ։ Դե ինչքանով է սուրպրիզ, այսպես դժվար է որակալ։ Չէ, սուրպրիզ չի, բայց Sentimental Value-ն ոնց որ ակնհայտ է որ լինելու է Օսկարի top 10-ի մեջ։ Իսկ Secret Agent-ը մինչև այս պահը այսպես գնում գալիս է առհասարակ էի նկատի ունես։ Հա, հիմա ոնց որ ամենակարևոր բանը որ մարդիկ ոնց որ այդ ասենց ասեմ Օսկարի YouTube-ը հիմա քննարկում է, այդ վերջի 10-րդ spot-ն է, այդ 10 ֆիլմերի, որտեղ այն 9 spot-ը թվում է թե ակնհայտ է ովքեր են լինելու, ու Sentimental Value-ն բնականաբար կա այդտեղ տարբեր պատճառներով, որովհետև 3 հիանալի դերասան, 3 չէ, 3.5 լավ 4 թող լինի։ Այդ Էլֆանինգին է կիսատ հաշվում։ 3.5 Էլֆանինգի մանա իրան կես են համարում։ Լավ, թող 4 հիանալի կատարում ունի, հիանալի սցենար ունի, որը որ չնայած շարունակում է այնտեղ Sinners-ին պարտվել կամ չգիտեմ։ Դե ոչինչ։ Հա, բայց այդ չի իրանց։ Հա, ասածը սեն է, որ այդ ֆիլմը ակնհայտ է որ լինելու վերջնական տասնյակում Օսկարի, բայց այ Secret Agent-ը ոնց որ այդ 10-րդ տեղի համար պայքարող ֆիլմ էր, ու ստեղ ինչպես հա կանխագուշակել էինք կարող էր հաղթել ու տենց էլ տեղի ունեցավ Secret Agent-ը Kleber Mendoza Filho-ի այդ կինը։ Տպավորիչ։ Հա, այսպես։ Անznավորություն է, բայց տպավորիչ անznավորություն էր, եկավ տարավ, դե ինչ ասում, չենք նայել ցավոք ֆիլմը, շատ ուզենք նայենք։ Կադրերով բավականին սիրուն ֆիլմ է երևում։ Նույն այն դեղին կանաչ ինչ որ բրազիլական ֆիլմ է։ Էլի այդ նախորդ I'm Still Here-ների էլ այդ տեսակի ֆիլմ է։ Ուզում ես Գորդ Բոգա, չէ՞, դեղին կանաչ։ Պատմական սիրուն այսպես ու մի հատ sense ուրիշ շատ ոնց ասեմ զավեշտալի ասեմ տոլի տխուր ասեմ եւ այլն Critics' Choice-ում էլ է ինքը հաղթել, բայց հետաքրքիրն է որ ինքը բան չի եղել։
եթերային ժամանակա, այդ եթերով թողարկման ժամանակ չի եղել։ Այսինքն այդ մրցանակը իրանք չեն հելի հաղորդել, այսինքն տենց էլ որոշված ա եղել, կարմիր գորգի վրա տիպը ասել են, որ դուք եք հաղթեբան, տենց ոնց որ եւ հեսաշուտով այստեղ երաժշտությանը կգնանք։ Հետաքրքիր է։ Հա։ Դե հա, ինձ թվում է sentimental, ну, sentimental value-ն նայել ենք ու դուրներս եկել է, գուցե դրա համար այդ bias-ը կա, կարող է Secret Agent-ն էլ նայենք, դուրներս գա, բայց կդժվարն եմ ասել, ու դուրս կգա կնայենք։ Ես առնվազն 5 ֆիլմ դες սպասում եմ, որ իմ դուրը շատ են գալու այս տարի։ Marty Supreme-ը, Secret Agent-ը, Voice of Indrajab-ը, հա, չես նայել, ինձ թվում է նայել, հա, չկա։ Այդ Hamnet-ը ու մի հատ էլ կա։ Որն է, դե լավ, էդ էլ սյուրպրիզ կլինի։ Այո։ Սահուն կերպով անցնենք հաջորդ նոմինացիաներին։ Best Male Actor in a Motion Picture Drama նոմինանտներ Joel Edgerton Train Dreams, Oscar Isaac Frankenstein, Dwayne Johnson մոռացել էի Dwayne Johnson The Smashing Machine, Michael B. Jordan Sinners, Jeremy Allen White Springsteen, Հաղթող Wagner Moura The Secret Agent Որովհետև Golden Globe-ում չկրկնվելու համար, հա, արդեն ոնց որ Wagner Moura-ի պահն էլ անցած հաղորդմանը այսպես խոսել էինք, գիտենք, որ ստեղ նույնպես Sinners-ի ներկայացուցիչ կա Michael B. Jordan-ը, որը որ այսպես շանսեր ուներ, բայց էլի այդ ամբողջ բրազիլիական ընտրողների պատմությունը հաշվի առնելով չենք նաև հաշվի ենք առնում, որ Wagner Moura-ն կարող է հաղթի, որը եւ տեղի ունեցավ, չգիտեմ, ինչ կավելացնես Մարտին այս ամենը։ Այստեղ հիմա ինչն է, փաստորեն, եթե հիմա Օսկարում չլիներ Շալամեի ֆակտորը, արդյոք երկրորդ ֆավորիտը ինքն էր դառնում։ Խի երկրորդ ֆավորիտը հիմա ով է։ Հետաքրքիր հարց է։ Դե չգիտենք հիմա էլ չգիտենք ով է։ Միգուցե որտեղ Ethan Hawke-ն է, միգուցե չգիտեմ։ Հետաքրքիր հարցադրում, ահա, մենք ասում ենք, որ Ethan Hawke-ն էլ շանսեր ունի, բայց ավելի շատ չգիտեմ, հա, շատ լավ հարց է, դե Golden Globe-ի դերասանական մրցանակների վրա ինձ թվում է շատ բան պետք չի կենտրոնանալ, շատ պետք չի կենտրոնանալ։ Ոնց որ բանից իմացանք, հենց որ հենց ելույթից իմացանք, փաստորեն Ջորջ Կլունին մի քանի հատ ունի նույնիսկ։ Բայց 25 տարի առաջ սերիալների համար այդ բժշկականից։ Չէ, ուզում եմ ասեմ, այս ամեն ինչի վրա տենց overreact պետք չի անել։ Հա, Wagner Moura-ն ստեղ կա, բայց գիտենք, որ Շալամենը ոնց որ առաջ, նու, այս բան ֆավորիտը, թվում է թե ոչ մի բան տենց շատ չի կարա փոխվի մինչև Օսկարը, բայց գիտեմ։ Okay։ Հա, դե Wagner Moura-ն լավ դերասան է, էլի այն անգամ ասցի որ Civil War-ում է առաջի անգամ տեսել։ Հետաքրքիր է, Բրազիլիայից հելած բրազիլական է դիրա ու խաղում էր Էսկոբարին կոլումբիական։ Այո։ Հետաքրքիր դեմք է էլի ամեն դեպքում ու հիմա իր արտաքինը շատ է փոխվել։ Հիմա շատ սիրուն է։ Տամուժը շատ լավ անգլերեն է խոսում հիմա, այն որ Հա։ չես բան Civil War-ում ինքը իմիշելով։ Մենք անգլերեն ենք, նայած ես չեմ հիշում։ Իմ իմանալով ինքը հենց ամերիկացու է խաղում։ Չէ, դի ոնց որ թե հենց ամերիկացու է։ Որ հա, մեկ էլ քանի այս թեմայի վրա ենք դերասանների Critics Choice-ում Շալամենը հաղթել։ Հա, դե որտեղ մի հատ էր։ Հա, դե որտեղ բաժանում է։ Ուզում ասեմ ակնհայտ sense էլի ոնց որ այն դեպքում, այս դեպքում ակնհայտ Շալամեն առաջատար է ու տենց էլի մնացածը պետքա փորձեն իրան հասնեն, եթե ուզում։ Ես շատ տխուր եմ Joel Edgerton-ի համար, որ չեն տալիս մրցանակը։ Տենց թվում էր թե նու հա, այնտեղ ֆիլմը ավելի շատ ոչ թե Joel Edgerton-ի վրա էր, այլ հենց ֆիլմները, գեղեցկությունը, կադրերը, հա։ Բայց դե հիշում եմ իր այդ տխուր դեմքը եւ այլն բան, տենց ասում ես լավ կլիներ իրան տային, բայց դե սենց է շանսերը քիչ էր։ Դե միշտ չի ում երկր պագում ենք։ Համարյա միշտ տենց է որ երկր պագում ենք չի կրում։ Որպես տարիներով Բարսելոնա։ Այո, բացի հաջորդ կատեգորիայից։ Չնայած իմ բարագայում տենց չէր։ Հաջորդ կատեգորիան, բայց ուզում եմ ասել որպես տարիներով Բարսելոնայի ֆանատներ գիտենք, որ միշտ չի որում երկր պագում ես։ Այո։ Best Female Actor in a Motion Picture Drama Նոմինանտներ Jennifer Lawrence Die My Love, այդ նայեցիր, չէ՞, ոնց որ վերջը։ Այո։ Renate Reigns for Sentimental Value, Julia Roberts After the Hunt, Tessa Thompson Hedda, Eva Victor Sorry Baby, եւ հաղթող թվում է թե տենց շատ մեծ
առանց շանսի, հա, դեռ են վաղ օդերով է, Ջեսի Բակլի Համլետ։ Այսեն դեպքնա որ տեսել եմ բոլոր ֆիլմերը բացի աղտողից։ Եվ Էվա Վիկտորը եւ Տեսա Թոմփսոնը իրանց ֆիլմերը տեսել ենք։ Դե թվում է թե այստեղ պայքար չկար ընդհանրապես, չէ՞, բոլորն էլ գիտեին, բայց ինչ հետաքրքիր, երբ որ կարդացին իր անունն, այնց բանեղած զարմացած էր, նո ձևեր էր թափում իստեղ։ Չէ, ստուդիոյի մեջ որ Զոյի Կրավիցն է նույնիսկ գիտես, չգիտեի որ իրական զարմացած չէր, տենց ուղղակի ոնց որ ապշած էր պայի, այսպես լրջությամբ, հետո որ Ջուլիա Ռոբերտսին տեսավ, ապշե ուրախացավ այդ ամենը հետ կապը։ Ինչպես եթե նայել ես Մարտինը եթե ընդել է Ջուլիա Ռոբերտսին, ով Ջուլիա Ռոբերտսին տենում էր, վատանում էր, ասենք Տիանա Թեյլորը իրան կորցրել էր լրիվ, որ Ջուլիա Ռոբերտսին էր տեսել ու տենց հələ կհասնենք դրանից, մրցանակաբաշխությունից էլ մի երկու բառ խոսանք։ Նու այս պարագայում թվում է թե դե գիտենք որ իմ սիրելի Ջենիֆեր Լաուրենսը չի ախտելու բազա։ Նու Ռենատը ինձ ինչ որ շանսեր ուներ, բացի Ջեսի Բակլից ինձ թվում է մնացածը արդեն ինչքան էլ Ջուլիա Ռոբերտս, բայց չէ, հա, այստեղ երևի ամեն ինչ པարզ էր, դրա համար կառաջարկեմ գնանք մեկ այլ բան չկար էլի ուղղակի ասելու, այնց պերֆորմանսը ասում են իր խաղանկեշ Պոլ Մեսկալը ասել է 15-20 տարուց այսպես դիտելու են մարտիկ ու փորձեն հասկանալ այս ոնց է Ջեսի Բակլին սենց է։ Ոյ ես որոշ կադրեր տեսել եմ իրականում, ինձ թվում է անտանելի ուժեղ ու տխուր ֆիլմ է։ Սպասենք Համլետին։ Նոմինա որտեղ որ Համլետը լինելու է, ասում ենք Համլետի սպասումներով։ Այո։ Հաջորդ ոչ պակաս ակնհայտ, հա, նոմինացիան Best Male Actor in Motion Picture Musical or Comedy, դե երկրպագում էինք Leonardo DiCaprio One Battle After Another, George Clooney, Jake Ellie, Ethan Hawke Blue Moon, Lee Byung-hyun, ամեն անգամ այդ հարցով տրվում եմ, բան, ասում եմ Squid Game-ի նայողը, No Other Choice, Jesse Plemons Bugonia եւ հաղթող Թիմոթի Շալամե։ Էդի կոնեկտիկունես կարող է ի վերջո Ջեսի Պլեմոնսին նոմ տան Օսկարի։ Հետաքրքիր հարց է, ինձ Ջեսի Պլեմոնսի կատարումը դուր եկավ Բուգոնիայում, հետո Ջեսի Պլեմոնսը մի քանի գործոն ունի, որ այսպես իրան օգնում է, ինքը, եթե չեմ սխալվում, երբ է նախանցած տարի էլի նոմ ստաց բանի համար։ Ինքը նախանցած տարի Կաննում լավագույն դերասանը հաղթեց Kinds of Kindness-ի համար։ Հա։ Հա, այսինքն տարին ինքը լավագույն դերասան ինքը այսպես արդեն pattern կա, որ ինքը over perform անում, over perform անում, իրեն չեն սպասում, ինքը կա։ Մի տարի էլ ֆիլմերից մեկում ինքը supporting էր, Civil War-ը ինքը բանի համար supporting-ի նոմ է եղել։ Power of the Dog եթե ուզում ասեի, ու էլի անսպասելի էր, так что ամեն հնարավոր։ Շատ զավեշտալի հետաքրքիր բան պատմեմ, նու այդ անորայիկանի ժամանակ այսպես ասած ես այնտեղ էի ու իրան գրեցի որ Ջեսի Պլեմոնսին տվեցին լավագույն դերասան ու ժյուրիում Կիրստեն Դանստը կար։ Էդիկն ասեց դե պաշ չի որ բա ում պետք է այն Կիրստեն Դանստը ժյուրիում այդտենց խոսակցություն եմ հիշում, այդ է։ Հա, նաև դիտողների համար ասա որ նրանք Հա, դիտողների համար զույգ են, որ նրանք ամուսնական զույգ են, մարդու կնիկ։ Անցնենք հաջորդին, թվում է թե հա, արդեն հասել ենք հեսա բան Breaking Bad էինք հասնելու ման։ Չէինք այդ նկատի չուներ։ Գիտեմ որ էդի նկատի չուներ, ես էդի նկատի ունեի։ Հաջորդ նոմինացիան Best Female Actor in a Motion Picture Musical or Comedy, էլի բազում նոմինանտներ, Սինցերի ո Kate Hudson, Chase Infinity, Amanda Seyfried, Emma Stone, եւ հաղթող Rose Byrne, If I Had Legs I'd Kick You։ Ասում եմ թե ոդքեր ունենայի գլուխները։ Հիշում եմ անցյալ քննարկումից առաջ որ դասեցիր նայել ես։ Հա, նայել եմ լավ պերֆորմանսա, ոչ մի բան չեն կարող ասենք այս պերֆորմանսը հետ ու էլի predict էին կանում, որ ինքն է հաղթելու, ոչ մի նորություն տեղի չունեցավ, Rose Byrne-ը հաղթեց ու այսպես էլի համեմատական Ջեսի Բակլի հետ, քանի որ ակնհայտ այս երկուսն են Օսկարի ֆավորիտները, Ջեսի Բակլին մի փոքր առավելություն ունի, ինչի, որտեվ Critics Choice-ը Ջեսի Բակլին է հաղթել։
ու դե ինչպես Մարտինը ասաց բավտայում օրակալ հայտավոր Ջեսի Մագլը հաղթել է պատկերացնում ես չտան իր այդ Համլետ բան Շեքսպիրյան ֆիլմի դերասանուհուն բավտայում կարա անենց իրավիճակ ստեղծի որ Ռոսբիրնը նոմ չլինի так что այսպես բայց շատ բան կփոխվի եթե հանկարծ տենց չէ դե ոչ մի չի փոխվի որտեղ ակնհայտ է Մակոնախին էլ չեն տվել ուրիշը մեծ տարի ոչ իրան են նոմ տվել ոչ Ջարեդ Լետոին երկուսին չեմ տվել Նոշում չէ, իրական կատարումը լավն էր, ըստեղ Ամանդա Սեյֆրիդին չենք տեսել, որտեղ ֆիլմը դեռ դուրս չի եկել, Մարտինի 5-րդ ֆիլմն է, որ ինքը սպասում է։ Բայց դե հա մնացածներից դու չգիտեմ, լավ կատարումը, բան չես կարող ասես։ Okay, էլի որտենց։ Okay։ Ուշակել Այ հիմա արդեն հազիվ գալիս են երկու ամենահետաքրքիր նոմինացիաները իստում, որտեղ իրական մոդերն էլ էին անընդհատ։ Դե դեմ ասում, հիմա ոնց որ մի քիչ բան կա այս երկուսի մեջ։ Ուրեմն հաջորդ հետաքրքիր, ինչպես ասած, մեր լավ ընկեր, Best Supporting Male Actor in Motion Picture։ Այստեղ արդեն թվում է թե բաժանումները վերջացան, ուղղակի է Best Supporting Actor Benicio del Toro One Battle After Another, Jacob Elordi Frankenstein, Paul Mescal Hamnet, Sean Penn One Battle After Another եւ Adam Sandler Jane Kelly, բայց հաղթեց մեծահասակ, մեծարգո, Stellan William Turner-ի հայրը William Turner-ը, Stellan Skarsgård, Կարիբսկի Մորիայի։ Չէ, իմանա։ Այն օրը տունն ասում էի, մամային եմ ասում, ասում այն որ բանը Վանդակի մեջ էր թշի վրա էլ բան էր այջե, ասենց ասի, ինքը։ Stellan Skarsgård, Sentimental Value։ Նու այստեղ նշենք, որ Critics' Choice Award-ը հաղթեց զարմանալիորեն Jacob Elordi-ին, ինչը այն որ բոլոր ասենց ասած մասնագետներ եւ այլն զարմացած էին, ինքը տենց գծետը 4-րդ, 5-րդ տեղում էր, այսպես ասած, ու բոլորին հաղթեց, բայց լավ, ինձ թվում է դա միակ։ Բայց արդարության համար ասեմ, որ այս նոմինացիան օրինակ ինձ թվում է նույն եւ իմ համար անձամբ Jacob Elordi-ն ամենաթույլ նոմինացիան է, նույնիսկ Adam Sandler-ից է թույլ իմ համար, բայց իմ կարծիքով ստեղ ով էլ հաղթեր թվում է թե արժանիորեն է դա։ Դեռ ես վստահ եմ, որ Paul Mescal-ի խաղն էլ է հրաշալի լինելու, որ տենանք միգուցե ասենք, էսի լավն է եւ այլն է։ Del Toro-ին շատ այնպես Sean Penn-ը դե ուղակի ինչ տաս։ Այդ մարդուն ոնց մրցանակ տաս, եթե եկել է Golden Globe նստած ծխում է։ Ծխում է։ Սեղանի վրա նստած ծխում է, թաքցնելով, ասենք, դու Golden Globe։ Դե հա, այդ վերցնի։ Բավարար խայտարակելն է։ Ոչ պրոֆեսիոնալ է, ոչ գործունեության տեսանկյունից հարցերը թվում է թե տարի օրեցօր շատանում են։ Հա Բայց իմ հիշելով այն ժամանակ որ քննարկում ենք ոնց որ Benicio del Toro-ն էր, չէ՞, ֆավորիտը։ Այո, Benicio del Toro-ն էր ֆավորիտը։ Մենք նույնպես նշեցինք որ դե կոնկրետ ես նշեցի որ Sean Penn-ի կատարումը շատ է դուրս եկել, բայց Benicio del Toro-ն էր այդ պայն ֆավորիտը։ Իրականում Skarsgård-ը այստեղ թվում է թե այսպես սուրպրիզ էր։ Ոչ թե դե կատարումը ասում ենք որ լավն է, բայց թվում էր թե ամեն ինչ գնում էր նրան նու եթե ժամանակային նայենք, այդտեղ Paul Thomas Anderson-ի One Battle After Another սկսեց հաղթել, դրանցից մեկին ալիները, բայց նու հիմա զուտ այս հետաքրքիր անրանով, որ ունենք երկու մեծ մրցանակաբաշխություն մինչև հիմա, ու երկու տեղում էլ հաղթել են տարբեր մարդիկ, այսի մի քիչ հետաքրքրություն արդեն առաջացնում BAFTA-ի համար, Օսկարի համար էլ էս պայդությամբ, քանի որ մենք Օսկարի նոմերն ունենալու ենք մինչև BAFTA-ն, այդ ավելի հետաքրքիր կլինի, որտեղ միգուցե BAFTA-ն Paul Mescal-ին տա նաև ինչ իմանաս։ Ու ասեմ որ գիլդիաների մեծ մասը այդ փոքր քաղաքների եւ այլն, չգիտեմ, Լոս Անջելեսի քրիտիկների սերկլները, նրանցից շատերը Benicio del Toro-ին են։ Ահա, շատ հետաքրքիր է։ Հա, այստեղ Critics' Choice-ը ոնց որ ամեն ինչ խառնեց, որտեղ ունենք ոնց որ ավելի շատ Benicio del Toro-ի Skarsgård-ի միջև պայքար, Critics' Choice-ը ամեն ինչ խառնեց ավելացնելով Elordi-ին, BAFTA-ն էլ էլի կար ամեն ինչ խառնի, ամեն ինչ տա Hamlet-ին։ Ու ինչն է հետաքրքիր, որ թվում էր թե անքննարկելի է Sean Penn-ի հաղթանակը մի բան։ Այն պահին որ դուրս եկե հիշում եմ, հա, այն որ հարց չկա, որ արդեն մենակ դա ենք խոսում, հա, որ Sean Penn։ Միգուցե խաղի տեսանկյունից էլ Իրանն է լավագույնը, բայց այստեղ լիքը այլ ֆակտորներ կան, գիտենք որ։ Այո, հա։ Դե կսպասենք Օսկարին, այստեղ իրոք ինձ ոնց ասեցի ամեն ինչ սրտովս է։ Հաջորդ կատեգորիան Best Supporting Female Actor in a Motion Picture. Emily Blunt, Smashing Machine, Elle Fanning, Sentimental Value, Ariana Grande, Wicked for Good, Inga Lillios, Sentimental Value, Amy Madigan,
weapons, ստե գլեդիս կարծեցի, ասի, բայց վրոդի weapons էր, ինչ գլեդիս հետո ջեցի պերսոնաժան է, եւ հաղթեց, չգիտեմ հիմա ոնց, բայց ֆիլմից հետո Մարտինի կողմից շատ սիրված Diana Taylor-ը One Battle After Another։ Չէ, ֆիլմից հետո շատ սիրված է Chase Infinity-ն։ Չէ, դա շատ սիրված է։ Ֆիլմի ընթացքում էր շատ սիրելի։ Ինչն էր հետաքրքիր ֆիլմը 3 չառաջորն եմ էլի նայել։ One Battle After Another։ Հաշվեցի դեմի 29 րոպեի չափ էր ինքը մեջը։ Հա, դե հա։ Ինչ հետաքրքիր է, չէ՞։ Ну, չգիտեմ, էդիկ օրինակ դու ինչ կարծիք ունես։ Թվում էր թե Critics Choice-ում Էմի Մադիգանի հաղթանակից հետո Էմի Մադիգանը շատ ուժեղ ֆավորիտ էր դարձել ու սկզբում էլ էինք միշտ խոսում եւ այլն, նույնիսկ այնտեղ մարդկանց ենք լսելով કે ասում էին, որ սրա շնորհիվ հնարավոր է Weapons-ը նույնիսկ Best Picture-ի նոմ ստանա Օսկարում եւ այլն, դե screenplay թվում է թե ստանալու է, այդ բանն էլ կա։ Հետաքրքիր է, Diana Taylor-ի հաղթանակը մի թեթև, նու Order-ով զարմանալի չէր, բայց Order-ը վերջնական Մադիգանին էին տալի 64, այսինքն մրցանակավորում հետո եղավ Critics Choice-ը։ Ու Մադիգանը հաղթեց այնտեղ, չգիտեմ, Taylor-ի հաղթանակը իմ համար մի քիչ զարմանալի չէր, քան զարմանալի էր, բայց ես ցանկանում էի, որ հաղթեր մեր բոլորի կողմից սիրված Inga Ipsdotter Lilias-ը, չգիտեմ, Lilios, ստուգել եմ երկու անգամ նորվեգերեն։ Ipsi աղջիկ Ingan։ Ipsi աղջիկ Ingan, եւ մենք ես էլ էի նրան երկրպագում։ Իրոք երևի այստեղ, ну, չգիտեմ, Էմի Մադիգանն էր թե ֆավորիտ, բայց հիշում եմ անցած հաղորդմանը, ասացինք, որ կարող է դա իրավիճակ ստեղծվի, որ One Battle-ը սկսի սենց սաղ տանել ու այդ ժամանակ ոնց որ կանգնեցնա չի այստեղ բարձր որ Diana Taylor-ը ոչ թե այսպես շլացուցիչ կատարմամբ սարաճ ստացել, այլ ֆիլմի հետ, ձեռը չենք ուզում ասենք, բայց ոնց որ հա, այստեղ ավելի շատ ֆիլմի ընդհանուր ֆիլմի շնորհիվ է։ Դե ինչևէ, նենց չի որ ինչ-որ բան իրարից բան ենք ալում, այստեղ բողոքում ենք, որ լավ չի կատարումը։ Կատարումը նորմալ էր, բայց հա, ասենք Էմի Մադիգանի կամ Ինգա Իպսդոտեր Լիլիասի level-ի կատարում չէր, դե հիմա նու մեր համար հա, այստեղ մի հատ ուրիշ հետաքրքիր փաստ կա, երբ որ Սագի նոմերը հաղորդեցին, որ այնտեղ կա նաև Gwyneth Paltrow չկար, մյուսը կար, Marty Supreme-ի մյուս female supporting-ը, Odessa Zayane, այստեղ հիմա փաստորեն ինչ առաջանում, ստացվում է որ հնարավոր է որ Gwyneth Paltrow-ն էլ մտնի պայքարի մեջ, այն էլ մտնի ու վտանգի տակ ադրված մի դերասանուհի չասենք, իրանալ երգչուհի ասենք, նոմինացիա, ով մի պահ նույնիսկ ֆավորիտ էր թվում այստեղ, այս պայդրությամբ Ariana Grande-ի Օսկարի նոմինացիան արդեն վտանգի տակ ադրված։ Elle Fanning-ին արդեն կարելի է արդեն վերջ, Ipsdotter-ը հաստատ ստանալու է։ Հաստատ 90%-ով ստանալու է։ Նույնիսկ դա արդեն հաստատ չի, որովհետև միցակ չի հաղթում էլի ոչ միտեղ, որովհետև արդեն վստահ են որ Օդեսան ստանալու է Օսկարինում Զայանը հետը ֆիլմի հետ գալու է, այստեղ Սագն է, Սագը թվում է թե Marty Supreme-ին հավանելու է, էլի որպես ամերիկական ֆիլմ։ Ես նույնիսկ հավատում եմ որ Gwyneth Paltrow-ին կարող է տան Օսկարում նոմինացիա։ Մի խոսքով հետաքրքիր է, այս երկու նոմինացիաները շատ հետաքրքիր են, էլի ասենք։ Այստեղ ամենամեծ պայքարներն են, ինձ թվում է համաձայն եմ։ Իսկ այլ մյուս նոմինացիաները պայքար չկար։ Այո։ Հաջորդ նոմինացիաները դա Best Director նաև Best Screenplay-ը, սկսենք Best Director-ից շատ արագ, Ryan Coogler, Guillermo del Toro, Jafar Panahi, Jahan Panahi Ֆրանսիա, Joachim Trier, Chloe Zhao եւ հաղթող Paul Thomas Anderson, One Battle After Another։ Այստեղ ես մի կադր եմ տեսել, երբ որ այսինքն Պանախին ինչ որ սպասելիք ուներ, որ այս մեկը ինքն է հաղթելու, այնտեղ մի հատ կադր կա, երբ որ հայտարարում են Paul Thomas Anderson-ի անունին, սենց անում, տիպը ինքը սպասում է, որ իրան են տալու, ու տենց ինչ-որ զարմանում է, որ տիպը տեսակ, որ ինձ չտվին, այ տենց ինչ-որ հետաքրքիր բահեր դե պարզ այստեղ։ Կամ կարող այնքան էին տվել ու այնքան էին նոմինացիա տվել, բայց չէին տվել։ Հա, ասում էր տեսել չեն տալու ինձ, հա, օքեյ, հասկացա։ Ասեցա խնդրեմ։ Խնդրեմ, ստացավ իրա դիրեկտորի։ Այստեղ ինչ-որ քննարկման բան չկա։ Դիրեկտորի։ Տենց էլ եղավ։ Տենց դիլներ, ակա մեր ասելուց։ Դե դիրեկտորի եւ screenplay համար եւս screenplay նոմինացիաներն են Ronald Bronstein, Ryan Coogler, Jafar Panahi, Eskil Vogt,
Chloe Zhao եւ հաղթեց Paul Thomas Anderson-ը եւս որպես լավագույն սցենար։ Այլ բախ կա, որովհետեւ Օսկարում ինքը 2 հատ է լինելու, adapted ու original screenplay է լինելու, բաժանվելու են երկու մասի։ Նու թվում է թե այնտեղ ակնհայտ է, որ adapted-ը հաղթելու է Paul Thomas Anderson-ը, իսկ այնտեղ արդեն չգիտենք Sinners թե Hamnet։ Որովհետեւ Բայց Hamnet-ը adapted չի համարվելու, գրքի հիմա adapted-ը ճիշտ է, Critics' Choice-ում հաղթել է Sinners-ը original screenplay-ը։ Բայց դրա Բայց դա ճիշտ է, Hamnet-ը այնտեղ պետք է լինի։ Փաստորենով է լինելու original screenplay-ում Sinners-ի բանը հակառակորդը։ Դե պետք է լիներ sentimental value, որը ըստիս ամենալավ screenplay-ն է, բայց կարող է նորվեգերեն է։ Չեն հասկանում, կարծում են ասում են, զգում են որ լավ սցենար է, բայց Պարչամուկի կինոն ինչու ոչ։ Բայց Պանախին որտեղ է, original-ը։ Պանախին էլ է։ Այսինքն այդ սաստավն է, ասած ասած։ Արտասահմանյան կինոների սաստավն է, որտեղ Sinners-ի Hamnet-ն ու բանը այն կողմեն անցել։ Այո։ Եվ վերջին 3 նոմինացիաներս կինոների մասով շատ արագ ասեմ, ուղղակի Best Original Score Ludwig Göransson Sinners, ով Օսկարակիր է, չէ՞։ Oppenheimer-ի համար։ Cinematic and Box Office Achievement Sinners, Իդեպ ով էր բեմից խոսում, այդ ժամանակ երբ որ իրանք դա հաղթեցին, մեր հայրենակից Սևո Հանյանը, որտեղ ինչ որ բաներ է պրոդյուսերն է այս ֆիլմի։ ինչ որ բաներ է տեսել։ Ես իրան IMDb Pro-ով follow եմ անում։ Դե ինքն էլ թող քեզ follow անի։ Եվ Best Original Song, ինչպես սպասում ենք, ինչպես դուրս գալու պահին էր K-pop Demon Hunters։ Այո, այստեղ մի տխուր բան ասեմ, որ Ludwig Göransson-ը նույնպես իր Best Score-ի մրցանակը ստացել է ոչ եթերային ժամանակում։ Ուղղակի ասել են, որ դու ես ստացել, տենց եթերում չեն տվել։ Թվում է ոչինչ։ Դե երաժշտություն ամեն։ Դու որպես երաժշտության սիրահար կլասիկ։ Չի երաժշտության սիրահար։ Թվում է ոչինչ, մեծ բան չեն կոտրել։ Աբբայի մեծ երկրպագո։ Դե ինչ, անցնենք վերջին, լավ, վերջին նոմինացիա չէ, ինչ որ հաջորդ կատեգորիային որպես այդպեսին, փորձենք ինչ որ summary ընդհանրացնել։ Դա ընդհանուր առմամբ դե գիտեն Golden Globe-ը բացի ֆիլմերից, նաև television, այսինքն television հեռուստատեսության հետ կապված մրցանակներ է տրամադրում եւ Մարտին խոսափողը վերցրեք ձեր ձեռք։ Ահա, ճիշտ է, հիմա ճիշտ է, ամեն ինչա։ Տեղի ունեցավ նաև սերիալների մրցանակաբաշխությունը։ Լավագույն դրամա սերիալը, ինչպես եւ բոլորս ենք սպասում ամառվանից սկսած Emmy մրցանակաբաշխությունից հետո հաղթեց Spit-ը իր դերասանով Noah Wyle-ով, այն որ երկու պարագայում էլ անկասկած էր, այսպես ասած, բոլորս գիտեինք։ Իդեպ երկրորդ սեզոնն արդեն սկսվել եւ Էդիկը ցանկանում էր խորհուրդ տալ։ Ցանկանում խորհուրդ տալ բոլոր դիտողներին անջատել եւ գնալ Պիտը նայել, անջատել գնացեք։ Մանավանդ որ Հայաստանում HBO Max կա, արդեն մենք նույնիսկ օֆիցիալ կերպով նայեցել։ Հանկարծ տորենտից չկաշեք։ Ես օֆիցիալ կերպով պիտը նայում եք, որովհետեւ իրոք չգիտեմ, այնպիսի զգացումներ առաջացնող սերիալ է ու այնպիսի որակյալ ձևով է նկարած, որ չբաց թողեք հանգած։ Դերասանն էլ իր, ասա։ Պիտի բանով ես տենց սերիալներ առանձնապես չեմ սիրում նայել, շուտվանից էլի, որտեղ թվում է թե չէ առհասարակ սերիալ, տենց չեմ կարող նայեմ, ժամանակատար է, բայց պիտը ոնց որ իրար հետ դուսնենք, դուք ինչ որ խոսացիք, ասեք գնա նույն օրը գնացի, քանի էպիզոդ դրեցին այո։ Սերիան սկսեցիր, մինչև քունը չտանի, չես թողնի, չես կարող, անընդհատ բան անում, ու իրոք լավն է, այն անկապ կլիֆհենգերներից չի, իրոք ուզում ես տեսնես ինչա կա։ Noah Wyle-ն իր դերասանը հիանալի խաղով աչքին կավ ու հաղթեց բոլոր մրցանակները, ու ինչպես գիտենք ինքը Ջորջ Կլունի հետ բժշկական են սերիալն է ունեցել ժամանակի ER-ը, ու Ջորջ Կլունին ասել է հենց այս ժամանակ ոնց որ թե ինքը պատրաստ է գալ եւ պիտում նկարահանվել եւ այլն, մի խոսքով։ Լավագույն musical or comedy սերիալը, այստեղ էլի նույն վիճակներ մոտավորապես արդեն անցել են The Bear-ի ժամանակները, X-ի ժամանակները։ Հիմա հաղթում է The Studio սերիալը Seth Rogen-ի, իր դերասանով, հենց Seth Rogen-ն է լավագույն դերասանը հաղթում։ Շատ ծիծաղելին ու երևի հենց համապատասխան կատեգորիայի սերիալ է, ոչ թե Bear-ի նման, որ չգիտես ինչն է ծիծաղալ մեծ սերիալը։ Այդ ընդհանրապես ուղղակի անհասկանալի առեղծված է թե Bear-ը ինչ գործում է։ Ամենադեպրեսիվ սերիալն է musical or comedy-ի մեջ։ Ավելի շատ երևի musical է կակոմեդիա։ Չէ, իսկ ուղղակի սերիալները կես ժամի կարգի էին,
դա որ այդ տրամաբանությունով են ստեղ տեղավորել։ Եթե FX-ա, ուրեմն կոմեդիա։ Եթե HBO-ա, ուրեմն մի խոսքով Սեթ Ռոգենն էլ հաղթում է լավագույն դերասան այս բնագավառում, այսպես ասած, կարճամետրաժ limited սերիալներ կամ movies made for television, այստեղ բոլոր կատեգորիաները հաղթել են աննկարագրելի ուժեղ adolescence սերիալի ժողովուրդը, այսպես ասած, եւ Օուեն Կուպերը, եւ Ստիվեն Գրեմը, եւ Էրին Դոերտին Best Supporting Actress-ը, միակ տարբերությունը Critics Choice-ից այն էր այս պարագայում, որ այնտեղ լավագույն, թե այնտեղ էլի կար տարբերություն, չէ, իստումա չկար տարբերություն։ Միակ տարբերությունն էր, որ այնտեղ լավագույն կարճամետրաժ դերասանուհին հաղթել էր մեր բոլորիս կողմից շատ սիրված Սարա Սնուկը, Succession-ի միջի Շիվը, իսկ այստեղ հաղթեց իմ անձնական ֆավորիտ Միշել Ուիլյամսը, ով միլիոն անգամ նոմինացիաներ ստանալուց եւ Օսկարներ եւ այլն, այս ամեն անգամ իր նոմինացիա չստանալուց հետո առաջին անգամ չէր եկել մրցանակաբաշխությանը։ Չէր հավատում։ Եվ այս անգամ հենց իրան տվեցին եւ ես շատ ուրախացա իրականում, որովհետեւ այդ Dying for Sex սերիալը ինքը ոնց ասեմ նայելու բան չի, սենց ասեմ, մարդու մասին է, ով terminal cancer ունի ու մահանալու է, ու 7-8 սերիա ինքը պատրաստվում է մահանալու։ Վերջին սերիան նույնիսկ հոսպիսում արդեն երիտասարդ կին է Միշել։ Ասում ես որ նայում եմ այդ սերիալը, ասում եմ լավ, խիեմ նայում ես, ասես ինչի՞ է։ Իրական փաստերի հիման վրա։ Ինչքան գիտեմ, հա, այդտենց սկիլ ա եղել, որ աննկարագրելի է խաղում, այնքան լավ է խաղում, չես դրա համար չէի հասկանում, թե Emmy-ում խիրան ընդհանրապես ուշադրություն չդարձրեցին, ու Golden Globe-ը որոշեց նրան գնահատի։ Այստեղ իմ համար մի հատ այսպես կասկածելի է, այսպես խոսակցության արժանի թեմա կա, դա որ Էրին Դոերտին հաղթեց Best Supporting որովհետև այստեղ Golden Globe-ում հետաքրքիր է, որ չեն առանձնացնում limited եւ սովորական սերիալները, այսինքն ինքը մրցում էր սովորական չգիտեմ 8-10 սերիանոց սերիալների հետ, իսկ Էրին Դոերտին adolescence-ում ընդամենը 1 սերիա է երևում։ Չգիտեմ, էլի ոնց են որոշել որ դες պետք է անեն։ Մի քիչ իրան բանաներով ասենք, որ այդ սերիայում ինքը ամբողջությամբ այդ սերիայում է։ Այսինքն այդ սերիան այդ մի ժամի 1/3-ում ինքը կա, 1/4-ում է ստացվում, հա։ Այսինքն ինքը այդ սերիալ ինչքան գնում է, ինքը այդքան կա այդ սերիալը։ Հա, ուղղակի մի քիչ ոնց որ դժվար է էլի, այն որ ասում է խնձորները նարինջների հետ համեմատելու վիճակը, տենց էր ասում։ Հայերը չէ, բայց Ամերիկայում չգիտեմ, չէ, որովհետև նրա կոնկուրենտները այստեղ Կերիկունն են, Պարկեր Պոզին է, Էլով շատ ուժեղ դեմքեր են։ Հա, հերիք չի որ շատ ուժեղ դեմքեր են, նաև իրանց սերիալներում ոնց որ ավելի շատ է իրանց ռեյնջը։ Այստեղ ոնց որ հա, օքեյ, ինքը հոկեբանն է, բայց ոնց որ չգիտեմ էլի single take-ով նկարած սցենա մի ժամանոց, օքեյ, բայց բարդ է խաղալը ամեն դեպքում։ Թվում է այդ քաթերը որ մի խոսքով ես մի տեսակ հա, այստեղ մի այլ ֆակտոր կա, որ այն դերասանուհին, ով հաղթել է նախորդ բոլոր մրցանակաբաշխություններն էս անվանակարգում, Կետրին Լանասան նույն The Pit-ից, ով հաղթել է եւ Emmy-ում եւ Critics Choice-ում, այստեղ նույնիսկ նոմինացված չէր, ինչը մեզ բավականին զարմացրեց եւ զայրացրեց։ Այո, զայրացեց։ Իմ մտքով էլ այդ բառնաց։ Այո, այս անվանակարգը ընդհանրապես չեմ ուզում ես պատասխանել, որովհետեւ Կետրին Լանասան պիտում ուղակի, չգիտեմ, դե չեմ կարող ասեմ, որ sense ամբողջ սերիալ ինքն է տանում, բայց ես կոնկրետ հենց իրան էի ամենաշատը ուշադիր։ Դե հա, ես մեկ էլ Ֆիոնա Դուրիֆին։ Okay. Եվ Էդոն այսօր սարը name dropping անում կոնկրետ ճիշտ է։ Եվ մնացին երկու կանացի անվանակարգերը, լավագույն կոմեդի կամ մյուզիկալ բնագավառում ասպարեզում կրկին հաղթեց Ջին Սմարտը, արդեն որերորդ անգամ այդ սերիալի համար ինքը հաղթում, Հեքսի համար ես էլ իստումած սկսեմ, որովհետև թվում է թե շատ հետաքրքիր լուրջ սերիալ ու հենց անգլերեն է պետք նայել իստումը, որովհետև հետաքրքիր է այդ ամեն ինչը ու լավագույն դրամա սերիալում լավագույն դերասանուհի թվում է թե ամենագլխավոր նոմինացիաներ այստեղ, որ ես բալետ էի անում, այսպես ասած, նույնիսկ նայել էինք սերիալը նախորդ, իստմա շատ-շատերն էին Pluribus-ը նայել, одна из многих, հայերեն ոնց է շատերից մեկը, մի քիչ չի ստացվում։ Ես երկրպագում էի այստեղ Ռեյսի Հորնին, ինքը դեռ Better Call Saul-ից սկսած շատ լավ էր խաղում, բայց նրա մոտ այդ մրցանակաբաշխությունների բանը չէր ստացվում։ Մի խոսքով նա առաջին անգամ նոմինացիա ստացավ դրամայի կոմեդի Golden Globe-ում հաղթեց, ինչի համար ես իրոք շատ ուրախ եմ, որ ինքը ստացավ, իրոք ես մի հատ գոռացի, որ տիպը այո, ես իրան էի ուզում որ հաղթեր, եւ այդպես էլ եղավ։
Շնորհավոր մենք։ Շնորհավոր Ինձ ենք թե քեզ։ Քեզ էլ Իրանել։ Վինս Գիլիգանը։ Հա, կստացի իրանել ցից տվին կադրում։ Այո, ինքը վերջը մտեղ միտեղ նստած էր պահ։ Հա, ասում այնտեղ ինքը բան անում, դե սկսելու ֆիլմ նկարել մի հատ Օսկարն դե տանի։ Ինքը չի ավարտում Տենց դրան։ հեշտ չի դա ամեն ինչը։ Դե Breaking Bad նկարելն էլ հեշտ չէր ինձ թվում է, չէ։ Երևի հեշտ է։ Ուրիշ օրենքներ են ամեն։ Դե հա, միգուցե։ Ես ուզում եմ մի նոմինացիայի մասին էլ խոսանք շատ արագ։ Պոդքասթներ։ Լավագույն ոդկաստ Էմի Պոլեր։ Հուսանք մի 5 տարի հետո մենք էլ այդ Այո, նոմինացիայում կհայտնվենք։ Անգլերենս բարելավեմ։ Պետք չի։ Ես քեզ ասում եմ ակցենտով ամենաճիշտն է։ Իդեպ Դա չես իզումին հավատա, կա։ չես հավատա, բայց որպես այնտեղ talk show-ով է նոմերը լինում, Critics Choice-ում էր թե որտեղ էր Critics Choice-ում էր։ Գիտես որ ծրագիրներ նոմինանտ նաև Hot Ones-ը։ Հա, քո սիրելի։ Hot Ones-ը որտեղ գնում եւ կծու հավի թևիկներ են ուտում այդ Այդ Էդի Critics Choice-ում նոմինանտ էր, որպես best talk show, թե չգիտեմ ինչ։ Դե սա ասացինք նաև ասենք որ Ռիկի Ժերվեզը նույնպես արժանացավ հերթական, չգիտեմ արդեն 10-րդ երևի X-րդ Golden Globe-ին stand-up comedy համար իր Mortality կոչվող stand-up-ը, որը նայել եմ իրոք ուղղակի չգիտեմ Շատ ուժեղ դեմքային։ Ահավոր ծիծաղելի, ահավոր չգիտեմ, դա 18+ ահավոր Դա ինչպես միշտ Գիջերվեյզի մոտ, հա։ Ինչպես միշտ շատ լավ։ Իսկ ո՞նցն էր ընդհանուր առմամբ մրցանակաբաշխությունը ըստ քեզ։ Ինձ համար շատ լավ մրցանակաբաշխություն էր, թե որովհետև այսպես Golden Globe-ից երբեմն չգիտես ինչ սպասես, կարող անես մի հատ այնպես բան անեն, որ անհասկանալի աննորմալ բան։ Bohemian Rhapsody։ Հա, բայց ինչ էր եղել։ Լավագույն դրամայի հաղթը։ Հա։ Բայց այս անգամ տենց չեղավ։ Ռոմայի Հա, Green ինքը հարցրեց։ Բայց այս անգամ այտենց չեղավ, բոլոր ֆիլմերը, որոնք որ կանխագուշակել ենք մեծ մասամբ հաղթեցին, ով էլ որ հաղթեց, բայց չէին կանխագուշակել, ագարակ ավելի ուրախ ենք որ հաղթեցին։ Ну միգուցե, ну որտեվ տարին էլ է այդ տեսակի մի տեսակ, ես երբ ֆիլմերի նոմինացիաները նայում եմ, ասում եմ դե լավ էսի էլ որ չհաղթի, հաղթի, օքեյ է։ Հիմա իմ համար սենց եթե Օսկարային գնանք, ինձ թվում է ես շատ եմ ուզում որ հաղթի One Battle-ը, որ ոնց որ Պոլ Թոմաս Անդերսոն իր արժանի Օսկարներն արդեն ունենա, բայց համարյա վստահ եմ որ եթե Համլետն էլ հաղթի, ուրախ եմ լինելու, Sinners-ն էլ հաղթի, ուրախ եմ լինելու, ու ամենաշատն եմ ուրախ լինելու եթե հանկարծ Train Dreams հաղթի, բայց չի։ Ну նույնիսկ sentimental value-ն եթե հաղթի, չգիտեմ, այնտեղ ֆիլմերն են ընցեն, որ դու ուղղակի պետքա շատ կողմնապահ լինես, որ զայրանաս թե չգիտեմ, քիչ հաղթես, որտեղ լավն են ֆիլմերը զարմանալի։ Դե best director-ը թոտանի, ֆիլմը ոչինչ թոչ տանի։ Ով տանի։ Պոլ Թոմաս Անդերսոնը։ Ֆիլմը չտանի, չէ, թող տանի, չէ։ Բա ով տանի Sinners-ը։ Չէ, ուզում եմ ասեմ director-ը թոտանի։ Եթե Պոլ Թոմաս Անդերսոնն ենք երկրպագում։ Ես հակառակը կասեի, թող դիրեկտորը Ռայան Կուգլերը տանի, ասենք, եթե ոչ Քլոյ Ժաուն, բայց best picture միևնույնն է տանի Պոլ Թոմաս Անդերսոն, որտեղ screenplay-ը հաստատ տանելու է։ Դե ինչ, սպասենք, երկրպագենք, ակնկալենք Օսկարը, հա։ Ակնկալենք, հա։ Ակնկալենք Օսկարի ակտանքները։ Մինչև այդ էլի ինչ որ բան կա, բաֆտան, չէ։ Հա, մինչև այդ չի։ Նոմինացիաները ավելի ուշ է լինելու, մրցանակաբաշխությունը Օսկարի նոմինացիաներն է լինելու, որ հա, տեսնենք Դե շատ բան կա, Actors Guild-ը դեռ կա։ Հա, դե հա, այդ էլ մեծ ազդեցություն կթողնի, ըստ թվում է իրականում, այնտեղ Miles Keaton ունենք ով հա, ով անհասկանալի կերպով best supporting actor-ի նոմա ստացել, ոչ մի ցուցակ հաղթեց գրիտ։ Չէ, դեռ նոմինացիաներն են նոր։ Չէ, Critics Choice-ը ինչ որ բան եղավ իր այդ։ Հա, new actor-ը գրե, դե դի կարա, լավ է, արդարացված է ինձ թվում է։ Դե արդարացված արի։ Այդտենց իսկ մրցանակաբաշխության ավարտը շատ զավեշտալի էր, երբ որ Ջորջ Քլունին բարձրացավ բեմ ու Դոն Չիդլը նույնպես բարձրացավ բեմ ու այսպես ասած լրվեցրեց Ջորջ Քլունիի վրա։ Ասում էր բոլորը ոտքի են կանգնել, ասում չեն կանգնել ու ինչ որ Ջուլիա Ռոբերտսի հետ էր համեմատում որ Ջուլիա Ռոբերտսը բարձրացավ բեմ, բոլորը էլ ոտքի կանգնեցին ու Ջուլիա Ռոբերտսը որ ասեց դուք հասկանում եք չէ որ հաջորդ 7 օրը ես անտանելի եմ լինելու սրանից հետո տենց բոլորը սիրում են Ջուլիա Ռոբերտսին։ Everybody hates Chris and everyone loves Julia Roberts։ Այո։ Հատկապես Տիանա Տեյլորը։ Դե ինչ, շնորհակալություն Էդ ջան, որ եւս մեկ անգամ ժամանակ հատկացրեցիր եւ միացար մեզ այս քննարկմանը, շատ ուրախ էինք որ դու եկար։ Հուսանք վերջինը չէր։ Հուսանք։ Իսկ երկանկյունին
այսօր այսքանն էր։